Փառքնությանդ համար, զորությանդ համար, ներկայությանդ համար, Տեր, մեզի պատվելու համար, գալու համար, որ այստեղ եկած ես, Տեր, քու փառքը լեցուն է այստեղ, քու լույսը լեցուն է այստեղ, Տեր, քու բժշկարար զորությունը այստեղ է, Տեր։ Օ Տեր Աստված, քեզ ենք մենք միայն հուսացած ով Տեր, ուրիշ մեկը չկա։ Քեզ մեզ հատ ուրիշ մեկը չունենք Տեր Աստված, որ արժանի է փառաբանվելու, մեծարվելու, գովաբանվելու Տեր իմ Աստված։ Դու ես միայն արժանի, փառքին ու պատիվին, գոհության, հալելույա, մեծարակին, արքաներու արքա, փառք ես Տեր, փառք, մեծարված Աստված քեզ։ Հալելույա, շնորհակալ ենք ով Տերերու Տեր, այսօրվա քու ծառայությունը Տեր, այսօրվա այս ծառայությունը, այսօրվա պաշտամունքը, որ քեզի նվիրված է Տեր Աստված, թող լեցված է քու փառքովը Տեր, եւ մենք Տեր, շնորհակալությամբ ու գոհունակությամբ այստեղ են երթանք Տեր, տանելով քու ներկայություն եւ փառքը, որ երթանք Տեր, ամեն մարդու որ հանդիպինք Տեր Աստված այս շաբթվա ընթացքին Տեր, թող մեր երեսը փայլունը լա, որ մարդիկ տեսնելով մեր երեսը տեսնեն քու երեսը Տեր, որովհետև մենք քու պատկերով ու նմանությամբ ստեղծված ենք Տեր Աստված, թող քու օծությունը լա մեր մեջ Տեր, ամեն ուր որ երթանք Տեր Աստված, եւ այս տարվա վերջը Տեր կանցնենք ու սուրբ ու պատվական ձեռքերուդ մեջ Տեր, որ հրաշալի ավարտ ունենանք, հրաշալի ավարտ 2019 թվականի Տեր եւ փառահեղ սկիզբ 2020 թվականի իմ Աստված, քու ձեռք դեք ու ժողովուրդը Տեր Աստված, Տեր, մեծարենք քու անունը Տեր, հալելույա, ողջ փառքն ու պատիվը, միայն ու միայն, քեզ, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, եւ Տիրոջ Սուրբ ժողովուրդը թող աղաղակե ամեն, հալելույա, Տիրոջը լա ողջ փառքն ու պատիվը, հիմա եւ միշտ հավիտյանս հավիտենից, ամեն, հալելույա, ուրախության աղաղակ արձակե դեպի երկինք, հալելույա, փառք ես Հիսուս, հալելույա, շնորհակալ ենք քեզ Տեր, Սիրելիներ, Տիրոջ ներկայությունը ինձ հիասքանչ է, ամեն, դուք գսկաք, որ դուք մինակ չեք, այո, դուք մինակ չեք, դու ձեր եղբայրներով եւ քույրերով շրջապատված եք, բայց դուք միայնակ չեք նաեւ այն պատճառով, որ Աստված ներկա իր հրեշտակները ոստեղը լեցված են։ Գիտեք, ոչափ խիստ պիտի լա մեր սիրտը, մեր բանականությունը զգացումը, որ մենք չզգանք հիմա մեր արարչի ներկայությունը, մեր արարիչը ներկա է ոստեղը։ Մենք բանական մարդիկ ենք, մենք մտածող մարդիկ ենք, և մենք գսկանք, որ միայն մենք մարդոցմով չենք շրջապատված հիմա, ամեն, ինչ որ գերքենք, ինչ որ գերգրբակենք, ադալ կունենանք, և մենք կուրկի չենք երգրբակեր, մենք անշարժ արձանի չենք երգրբակեր, գլսես, մենք շարժվող, սորավոր, սորած Տեր Աստծո, որի ձերքով արարվեր ամբողջ տիեզերքը, այդ Աստծո գերգրբակենք, հալելույա, նստիր այդ Աստծո քաղցր եւ սուրբ զորավոր ներկայության մեջ, շնորհակալություն ցեզ, Տերը օրհնե ցեզի, ամեն, ես իմ այսօրվա քարոզը գուզեմ հարցով սկսեմ, որովհետև շատ կարևոր հարց է, քիչ առաջ ասի Աստծո ներկայությունը մեր կյանքի մեջ կա, բայց ուրիշ բան պիտի ասեմ, հոգևորապես մենք կտեսնենք մեր Աստուծո ու գրնալը տեսիլքով կտեսնենք մեր Աստուծո, մեր Տիրոջը Հիսուսին, հիմա հարցում, Եթե տեսանելի կերպով հանդիպիս Հիսուսին, տեսանելի կերպով, ինչպես տեսանելի կերպով, դու ինչպես ինձ հիմա կտեսնիս, ավելի մոտիկ են, ասանք հանգարց Տերը քեզի հայտնվի ու դու տեսանելի կերպով իրեն տեսնես, ինչ գնես, գուզեմ, որ ձեր մեջ եմ պատասխանողը լա, բայց շատ արագ, ձեր կպարծացեք և քույրս ասե, ոտքերն, ասի իմ սրդի մեջն ալ, միշտ կա, այդ վերքերը տեսնեմ և այլն, փաթու գնեմ, ասեք եղբայր, մեղքերու թողություն, ուրիշ, սիրելի եղբայրներ քույրեր, պատասխանեք, ձեր տեղ են, ձեր բարձրացեք, պատասխանեք, ինչ կնեք, հա? Առողջություն, խաղաղություն ընտանիքիս, ուրիշ, հա?
Գսարիմ ասալ է դակրիր։ Ճիշտ գնես պատասխան։ Գսարիմ, ճիշտ է կրնալար սարիս, ասի հնարավոր է։ Ուրիշ կա պատասխան թե չէ։ Փրկություն ազատագրություն ասե քույրս։ Երկրբակ եմ իրեն, ասի գնեսն է։ Հիմա հաջորդ հարցը։ Բայց հետո պետք է անգեղծանանք։ Որովհետեւ այդ հարցի հետ կապված նորեն հարց պետք է դամ։ Հիմա Եթե տեսանելի կերպով Հիսուսին հանդիպիս, ինչ կսես։ Ոչ թե գնես, ինչ կսես։ Կարոցա, քեզի շատ կսիրեմ։ Ինչու կարոցերեք։ Գանչես եւ քեզի կպատասխանեմ։ Միևնույն վարգանին կուսենյակդ կլա։ Բիդի չկարոտնակ տիրոջը։ Ինքը միշտ ներգա բդիլա կյանքի մեջ, ասի լավ պատասխան չէր։ Այ քնացածը լասնի երազիտ մեջ ակրնաս, տեսնես նորեն չկարոտնաս։ Այնքան ներգա բիդիլա կյանքիդ մեջ, որ չհասնիս կարոտնալու։ Ուրիշ ինչ կսեք։ Մակրեզիս, ուրիշ առանց քեզի չեմ գրնալ ապրիլ։ Ուրիշ մի երթար։ Շատ լավներ։ Լավ, ասի ֆիզիկապես երբ որ տեսնիկ իրեն։ Տեսանելի կերպով տեսնիկ։ Ինչպես հոգի մեջ այդպես չէ։ Լավ, հիմա վերածենք այդ ֆիզիկական վիճակը հիմակվա իրավիճակին, որ մենք չենք տեսնիր։ Ամեն օր այնպես չէ որ սուրճ խմելու տադեն նստած ես եւ Տերը ներկա է ֆիզիկապես դու կտեսնես։ Այո, Տիրոջ ներկայությունը ամեն ուր կա, գսե նույնիսկ դժոխ կա երթամ հոնալ գա ներկայությունը։ Լերանս են վրաս ինգիր հոնալ գա ասու ներկայությունը։ Քեզ մի ուր փախիմ գսե ասու խոսք, հա։ Ամենտեղ ներկա է, բայց ուրիշ բան։ Հիմա որ հոգեվորապես Երբ որ կտեսնիս իրեն հոգևորապես, եկերենք եկեղեցի մենք գիտենք որ Տիրոջ ներկայությունը այստեղ է, սկիզբնալ շեշտվեցա որ Տիրոջ ներկայությունը այստեղ է, հոս ինչ կնես, նույնը։ Նույնը կնես, ինչ որ քիչ առաջ պատասխանեցիր այդ նույնը կնես։ Թե փոխվավ քիչը։ Երևակայ ասանք աչքիդ արջևն է ինքը։ Եկավ, տեսար ձերքերը, ինչպես Թովմասի մոտեցավ ինքը։ Ասավ ար շոշապե, տես, ես եմ։ Նույնը գնես հիմա, տունըտ նստած ես, խոանոցը կաղոտ ես, ննչարանըտ կաղոտ ես, նույնը գնես։ Բամսեմ արդեն չնայած ձեր մեջ եղան մարդիկ, որ հիմնականը նույն բանըսին։ Մեծամասնությունը ձեր մեջ ասողները խնդրանք էր, որ կխնդրեին, մեղքերու թողություն կխնդրեմ, այս կխնդրեմ, թեկուս խաղաղություն, ուրախություն, բայց բամսեմ ցեզի դու քիչ մը բարդվիկ, իսկ պարտքերու ներում չեք խնդրել ամեն օր։ Ես ցեզի կուզեմ բռնեցնեմ այս սխալի մեջ, դուք այնպես չէ որ ասանք, տես ինչպեսի հոգևոր տեսք ունեցաք բոլորը, որ ցեզի հարցուցի, ինչ կնեք, երբ որ Հիսուսին տեսնեք, բայց իրականության մեջ ձեր աղոթքները ադանք է։ Հիսուս ջան, հաջիս, միշտ հաջիսի մեջ ենք մենք։ 24 ժամվա մեջ ամենաշատը խնդրանքը չէ։ Չեմ ասել որ խնդրանքը վատ բան է։ Բայց անպես է, որ մեծամասնությունը կխնդրես բամը։ Մարդիկ կան դոլարի ելելը կխնդրեն։ Լիբանանյանը դառնա 1000, երեք եղբայր ինձ իսա որ կխնդրեն որ Լիբանանյանը դառնա 1000։ $1 դառնա Լիբանանյան 1000 այսինքն 1000 թուղթ։ Լավ բան է, վատ բան չէ։ Ես վադով չեմ ասել։ Ինչ ալ խնդրես դժվար թե վատ բան խնդրես Տիրոջ մեջ, չէ։ Հետ չես խնդրել ուրիշի մա, ուրիշի անաչողությունը, չէ։ Լավ բաներ կխնդրես, բայց ձեր առօրյան, մեր առօրյան, որպես մարդիկ լեցված է ավելի շատ խնդրանքով։ Համացայն եք թե չէ։ Եկեք խոնարհապար ասենք որ համացայն ենք որ շատ բան կխնդրենք։ Տեր Աստված ասի դուր։ Տեր Աստված անի չտվիր։ Տեր Աստված բանի կա որ 3 տարի է կխնդրեմ։ Տեր Աստված նեղված է։ Մեր քույրիկ ինձ գրե նեղված եմ ես շատ։ Ինչու ես լավ վիճակի մեջ եի ու հանկարծ ինքը Աստված մամայիս հիվանդություն տվավ։ Ասի Աստված հիվանդություն չունի որ մեգադա մամայիդ տա։ Չունի, Աստված հիվանդություն չունի։ Եթե մեկը կա ձեր մեջ որ կմտածի որ Աստված ունի դժբախտ բաներ որ տա, չունի, Աստված երջանիկ, ուրախ, զորավոր, անմեղ, սուրբ Աստված է։ Ինքը չունի հիվանդություն, ինքը վատ բաներ չունի, այո, կրնաս ծափարել Տիրոջը որ կողքիդ մարդը հասկնա։ Աստված չունի հիվանդություն, ադի մենք կձեր
ձերք կծկենք, ձերք կբերենք հիվանդություն։ Մենք կճարենք, կփակցնենք մեր մարմնին, լավ չքնանալու պատճառով, վատ սնվելու պատճառով, տարբեր տեսակի պատճառներով մենք կրնանք հիվանդություն եւ ցախողություններ ունենանք մեր կյանքերում մեջ, բայց Աստված ադիգա չունի, Աստված հաջողության Աստված է։ Ու մենք կխնդրենք, հիմա գմոդենա Սուրբ Ծնունդը, քանի որ վերջ Սուրբ Ծնունդն է, նոր է մարդիկ կխնդրեն 12-ի թեքվելու ժամանակ երես այդպիսի բան միտք պայր ես բամը, որ ադի գադարվի։ Այդպիսի բաներ ես, մարդիկ կան կնեն, հայաստանցիներն են պաստորին ադենողը, ես ալ երեմ։ Հենց որ 12-ը կփոխվի, բամը կխնդրեմ այդ բանը, որ կատարվի։ Օրը գիտեք ինչ երած եմ, սիրելիներ, նոր էի ապաշխարած, ուրեմն ժամը 5-ի, 4-5-ի կողմերն է, արդվա, ու մութ է, ամեն Հայաստանը քնացած է, միտք մի եկավ ինձի, իմ միտքն էր անշուշտ, ասի հիմա Ամերիկանա նոր գզարտնի, մյուս կողմը, այսինքն նոր գզարտնի, մենքա քնացած ենք լման, ուրեմն Աստված ազատ է հիմա լման, մաքսիմում երազներու մեջ է, ասի մեկ հատ աղաղակեմ Երևանի փողոցներով գքալեի, ասի բորամ աղվորմը, մինակ ինձի կդեսնի ամբողջ աշխարհի մեջ, 7 միլիարդի մեջ միայն ինձի կդեսնի, մեկ են խնդրանքս կգադարե, ասի Աստված ջան, ասանք բորացի Երևանի մեջ, ասի հիմա 2-3 հոգի վստահ արտնցան, ասի մանկություն է, բայց հետաքրքիր բան է, գավադան որ նույնիսկ մանկական աղոթքներուն Աստված կպատասխանե, փնտրեցի որ Աստված ամենա չսպաղած ադենը գտնեմ, այսինքն գիտակ ինչպես, ու փորձեցի աղաղակեմ Տիրոջը, գսես պատասխանեց, հա պատասխանեց, այսօր որ ես իմ կյանքին գոհ եմ, այսօր որ ես պատիվ ունիմ Աստծո խոսքը քարոզելու, իմ կյանքը փոխված է, ես ունիմ հրաշալի ընտանիք, ես ունիմ հրաշալի երկու ընտանիք, բաբա, մամա եւ իմ կնոջ բաբան, մաման, ես ամեն ինչի համար փառք կուտամ, ես ունիմ ցեզի, փաթուկ ցեզի, հալելույա, դուք ցեզի ծափարեք, հալելույա, գոհ եմ, ես կավատամ որ այդ օրվա աղոթքիս պատասխանը հենց դուք եք, հալելույա, Հիսուսի մայրը Մարիամը եկավ փնտրելու իրեն եւ մարդ խրգեցի ասի որ կացեք ասեք որ մայրը քույրդ եղբայրներդ քեզ կսպասեն գիտես ինչ սավ կացեք ասեք որ իմ մայրը քույրը եւ եղբայրները անոնք են որ նստած իմ խոսքը մտիկ կնեն հիմա շատ սուղ եք դուք շատ սուղ կսես այդքան հարազատ են քեզի իրավ հարազատ եք պատմեմ թե ինչպես ծնավ այս ուղերձը այսօրվա քարոզի մեջ ամեն անգամ երբ որ ես ուղերձ պիտի պատրաստեմ, քարոզ պիտի պատրաստեմ, կաղոթեմ ու ամեն չանք կնեմ, որ Աստծո ցայնը լսեմ, որ Աստված խոսի հետս եւ կամ եւ բաժնեկցեմ ցեզի հետ։ Բայց այս անգամ այդպես չեղավ։ Ես չլսեցի որևէ ասանք ցայմը ու փնդրդուքի մեջ եմ, կերտամ գուքամ գրասենյակի մեջ, տարբեր տեղեր կերտամ, այսպես փնդրդուքի մեջ եմ, Աստծո երեսը կփնդրեմ, հանկարծ սկացի, որ առաջնորդություն կա, որ ես պատուանը բանամ։ Պատուանը բացի ու գիտեք դորա շրջանի մեջ տարբեր տեսակի տեսարաններ կրնաս դիտես։ Պատուանը բացի եւ ասան գնայım մարդուց, փոլուրին գնայım, այսպես բավական երկար ժամանակ տևեց այդ նայել ու հանգարց ձայնը։ Այդտեղ սկսած այն լսել։ Ինչը գտեսնիս այս մարդուց մեջ, որ ամենուն գմիապան է։ Ինչ կտեսնիս որ այս բոլորին ասան գմիապան է եւ իրենք բոլորը գրեթե նույն նպատակն ունին, բոլորը նույն ուղղվածությունն ունին, այսպես բոլորը գարձես մեկ հոգի ելար օտեղը։ Ինքը դարբեր գույներու մարդիկ էին հոնդեղը, դարբեր սպաղացություններ, բայց նպատակը գարձես թե նույնն էր։ Նպատակը գարձես թե նույնն էր։ Ու չեմ գիտեր, արդյոք Աստված էր, որ պատասխանեց այդ հարցին, գարձես ես միացա իր հարցին, ինչ կտեսնեմ Աստված, դու ինչ կտեսնիս Տեր։ Գիտեք ինչ։ Հետաքրքիր էր այդ պատասխանը։ Գիտեք մարդոց մեջ ինչ էր, այսպես կզրնգար զանգի պես։ Դուր, ամեն մարդ կսեր դուր։ Ինձի, գուզեմ, ունենամ, ամենու մեջ ասեր, ապշիցա աս պատասխանեն, դուր, ինձի, գուզեմ, ունենամ, դուր, ինձի գուզեմ ունենամ, ով գործ կնե, դուր, շատ, գուզեմ, ունենամ, ասեք, որ այդպես չէ, այդպես չէ, Գսեն այդպես չէ։ Ես չեմ ասել որ ասեք այդպես չէ, գսեմ որ ասեք իրավ այդպես է։
Ժողովուրդ մեկ հատ մտովի, հիմա դուք հոստեղը սուրբ ներկայության մեջ եք ասո։ Մեկ հատ մտքով տեղափոխվեք Բուրչամուտ եւ տարածքները բոլոր տեղերը։ Մարդիկ ինչի մասին։ Դուր։ Ինչ կա։ Պահանջ, ինչ լավ բառասի, հոստեղ գրված է։ Ամենուր պահանջ, դուր ինձի, որ ունենամ, գուզեմ, բիդի դաս, չդասնե։ Ու այսպես շարունակեք, կրնակ դուք շարունակեք, ինչ է մարդոց ցանկությունը, նպատակը, բիզնես գուզեմ, դուն գուզեմ, վարձով դուն գուզեմ, վարձը չեմ ուզեր տամ գուզեմ, որ չուզեն ինձ մե, ամեն ինչ ասե, գուզեմ, դուր։ Դուք համաձայն եք, որ այդպես է։ Կրնամ շարունակեմ քարոզ, եթե դուք համաձայն եք։ Այդ հոգին կար ժողովրդի վրա։ Ամենտեղ դուր։ Գրված է տզրուկն ունի երկու աղջիկ, դուր։ Աստծո խոսքն, դուր։ Ցավալի է, ասի, գիտեք, չէ՞։ Եվ Աստվածը սավ։ Քնա ժողովրդի սսե։ Ասե աշխարհի երազանքը։ Ասե աշխարհի երազանքը։ Այսօր կխոսեմ աշխարհի երազանքի մասին։ Աշխարհի երազանքը ասե։ Դուր գուզեմ ունենամ, ասե։ Չես կրնա բան ավելցնես։ Հավատացեք, ուզես պայթից չես կրնա ավելցնես։ Եվ այսօրվա ուղերձանոր համար է, որ մենք աշխարհի երազանքի չքալենք։ Աշխարհի երազանքի չմիապանվենք։ Կսես, եղբայր, ինչ կսես, բա ինչպես ապրենք, մենք ալ նույնն ենք, տուր, հաց տուր ուդեմ, ջուր տուր լվացվիմ։ Բոլորս ասենք, այո, ասենք, մենք ունենք այդ կարիքները, բայց մենք պիտի չշարժենք աշխարհի հոգիի համաձայն, մենք պիտի շարժենք Տիրոջ սուրբ հոգիի համաձայն։ Կսես, ինչու Աստված ուրիշ ուղերձ ունի մեզի, գրնաս այնպեսի բան մնես, որ մենք այդպես չլանք, սիրելիներ, Աստված կրնա այնպես անե, որ մենք այսօր այդ հոգի հետ չքալենք։ Այդ հոգի հետ միապան չլանք, այլ իր հոգի հետ միապան լանք, որովհետև իր հոգին ուրիշ ուղերձ ունի ինձի ու քեզի։ Իր հոգին ուրիշ ուղերձ ունի, ուրիշ խոսք ունի, քեզի այսօր Տերը կհանե կտեղափոխե, եթե հետը համաձայն ես, բայց եթե այսօր քեզի բռնեցիր, որ քու կյանքիդ իմաստն ալատ է, տուր, գուզեմ որ ունենամ ադե, այսօր կյանքիդ իմաստը պետք է փոխվի Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Գուզես թե չես ուզեր։ Ասեք գուզեմ, որովհետև Տիրոջ հոգի հետ քալելն է միայն երջանկությունը, սիրելիներ, աշխարհի հոգի հետ քալելը դժբախտություն է, մինչև հիմա մենք առանց Աստծո ինչ ունեցեր ենք որ։ Ինչ որ խնդրենք ունեցեր ենք 2-3 օր հետո մաքսիմում բարձ չէ դարձած։ Սիրելի ամուսնացածներ, հարց կուտամ, մեր քեր նպատակները մեկը որպես մարդիկ ամուսնանալն է, չէ, ասին Տերը տվավադի մեզի, սա աչեք շատցեք, համաձայն եք, ով ամուսնացած կա, թող ձեռք բարձրացնեք։ Կգարձեմ մեծամասնություն ամուսնացած է։ Նայեք, տեսեք ձեռքեր, ասքան ձեռքեր։ Հարց, ատկի առաջ ամուսնություն են, մտածել եք, որ կամուսնանաք ալ ավելի ուրախ կլաք։ Մտածել եք, կամուսնանամ, կուրախանամ, աս կլա, այն կլա։ Իսկ եղել է որ ամուսնություն են, հետո սիրելի ամուսնացածներ ձեռք բարձրացնեք նորեն, բայց անկեղծ կխնդրեմ։ Եղել է որ արդեն ամուսնանալ են վերջ դուք սերեք, ասեր։ Գուզեմ անկեղծ ես ձեռք բարձրացնեմ։ 90%-ը ձեռք բարձրացուց, մյուս 10%-ը ամշտավ։ Ով ուզեր է դրամ, որ շատ ունենա։ Ու ինչ համեստ մարդիկ են։ 10%-ը ուզեր է դրամ ունենա։ Այս անգամը 10%-ը ձեռք բարձրացուց, 90%-ը ամշտավ։ Իսկ լավ, այդ 10%-ին հարցը գուտամ, այսինքն 100%-ին։ Մեկ հատ 0 ես կավելցնեմ։ Իսկ եղել է որ դրամ ունենաս ես ասեր։ Կան մեջտեղի մարդիկ գարձես իջոր։ Ոչ հոնեն, ոչ հոն։ Չեն ունեցած։ Ոչ դրամ, ոչ խնդրած են դրամ։ Հնարավոր չէ։ Հա? Չեք փորձած։ Հա, չեք ունեցած։ Հա։ Ուրմն կա երրորդ կողմը։ Խնդրերը բաց չունի։ Ադոր համարա ինչ գիտնա, ադոր համը ինչ է։ Սիրելներ, մյուսները, ովքեր որ ձերք բարձացուցին, ասե նորմալ բան է, բարձ բան է։ Տեսակ, ձերք անցնելն հետո կսես հա ասե։ Ասի ընդամենը թանակով դպված է թուղթի վրա հադուկ ինչ որ բանով։ Ինչ է ասի։
Բայց գարձես կուրախանան մարդիկ։ Հալելույա։ Հա, ուրախանանք, չեմ սեր, չէ։ Ես հա մարդ եմ, նորմալ ցեզի պես կուրախանամ, բայց գուզեմ ասեմ, որ հավիտենական ուրախություն չէ։ Եղեր է ադեն, որ ես այնքան տխուր եղեր եմ, որ գուզեի միլիարդ դոլար տար, ես նորեն նույն տխուրը կմնայի։ Որովհետև այդ դրամով չէր, որ գլուծվեր իմ խնդիրը։ Բայց եթե ես ունենամ Աստծո արքայությունը, Աստված ըլա իմ կյանքիս մեջ, ըլա արդարությունը, խաղաղությունը, ուրախությունը, այդ դրամով չլայալ Աստված կսե հետո գլա։ Հալելույա, փառք Տիրոջը։ Ես գուզեմ հիմա մեկ հատ բզդիկ ֆիլմ մտիդենք իրար հետ, շատ կարճ է ինքը։ Մեր հայկական ֆիլմերեն բզդիկ բաժին մնե, շատ կարևոր է։ Հենց այսօրվա քարոզի հետ կապված ու պատկերացրեք քարոզը ներսից մեջ ներսից այսպես գծնի կամած այսպես գծնի այդ քարոզը ու հանգարց հիշեցի դերասան Մհեր Մգրտիչյանին։ Հիմա տեղ մկա ու գուզեմ ադիտենք իրար հետ։ Այսօրվա ուղերձի վերաբերյալ է։ Ոչ ոք չի ուզում տանուլ տալ, Լևոնն էլ չի ուզում տանուլ տալ, բոլորդ էլ վերցնել եք ուզում, մարդիկ իրար լավություն են ուզում անել, Աստված այդպես է ստեղծել մարդուն, դրա բնական պահանջ ունեն, դե արեք էլի, դրանից էլ հեշտ բան, ոչ ոք չի ուզում տանուլ տալ, բոլորն էլ վերցնել են ուզում, բոլորին է ինձ, իմը ինձ, նրան է ինձ, քոնը ինձ, մազալու են մարդիկ։ Բարի գիշեր։ Ինչ քաղցր էր, չէ, ինչ հետաքրքիր է, չէ։ Գիտեք, հզոր դերասան, գսե որ բոլորը հասկացան գար, որ անհասկանալի, բոլորը գուզեն ինձ, իմը ինձ, բոլորինը ինձ։ Ոչ մեկ չուզեր տալ։ Բոլորն ինձ նույնն է, տեսակ։ Քարոզի վերնակիրը ստացել եմ հետո ասի միտքս եկեր ու ասի ու երբ որ բացի եւ տեսա որ գսե Աստված այդպես է ստեղծել մարդուն։ Ինքն Աստծոն տվավ, ես չէի գիտեր ֆիլմը փնդրեցի աստեղը կդա ու դու տեսա ինքն Աստծոն գուտա ստեղծել է որ ոչ միայն ուզեն այլ տան։ Հա? Արցական կա։ Աշխարհի մարդոց մեծ մասը ասե դուր ինչ դուր թրամ ունեցվածք հարստություն փառք գներեք սեռական կյանք այլ հաճույքներ վերջերս ուրիշ բան մնալ գա գիտեք ինչ լայք դուր ես չեմ սպասել շատ Աս վերջերս, որ ինձի լայք տան, ես կսպասեմ գիտեք ինչին, որ Աստծո խոսքը լայք տան, կսե շերն են, մեկ այնպիսի մեկնաբանություններ կլսեմ, քարոզից թեման կմոռնամ, ես գուզեմ Աստծո խոսքը տարածեք, Աստծո խոսքին հավնիկ, լայք ինչ է, հավնիլ, ասե մարդոց ուզած, էլ ինչ գուզեմ, Սեղամը գտնեն գնստին գուզեն որ տակը լայք տնեն ու բարի վայելում գտեսնիս ուրիշ բան չկա ցույց տալու չէ ասենք օտար երկիր է միայն Facebook-ով կապ կա չեն զանգեր իրար հետ խոսին պատկերով թող զանգեն իրար հետ խոսին ադեներ ես նույնիսկ ընտանիքիս անդամներով գտնեմ հերացային այսպես ես հաց կուտեմ այդ պահին ու բարի վայելում գնեմ իր ներկայությամբ իմ ծնողի ցայնի ու պատկերի ներկայությամբ կոնե գվայելեմ բարձաբես իրեն Բայց ես չեմ սիրեր օրինակ անցնաբես կսեմ, փնդրեկալ չեք գտներ ժողովուրդ ջան, անգեղծորեն, որ ես իմ կնոջը Facebook-ի մեջ շնորհավորեմ։ Հոն տամսեր, դու աշխարհի ամենահիասքանչ մարդն ես։ Որու կսեմ ասի։ Դու քնտացիք, որովհետև բռնվեցավ, չէ՞ այս վայրուսը։ Թող ներեն ինձ ենողները, բայց ես այսպեսի բան չեմ աներ։ Դու հիասքանչ ես, քո ժպիտը, կողքս է։ Հետս դեպքում բադայր է, սիրելի ժողովուրդ, ես առաջ որ հովիվ էի, առաջ որ հոգևոր մեկն էի, ընդհանրապես գնմանագեի մարդոց, այսինքն թատերական մեկն էի, այսինքն մարդոց կխնդացնեի, կետինը գինային, այսինքն ինչ որ մեկումը ցայնով կխոսեի։ Օրը մեկը գիտնալով որ
Հայաստանի ազգային ժողովի, գիտակ պատգամավորները, երեսփոխան։ Այդ երեսփոխանի ցայնով գխոսեի այդ պատգամավոր, մենք ենք պատգամավոր, դուք եք երեսփոխան, երևի երեսփոխան ավելի ճիշտ է։ Օրական կփոխեն իրենց երեսը։ Այդ մարդուն չեն վիրավոր, ընդհանրապես սկսեն, որ քաղաքականությունը ասե, ամեն օր բամը, լավ պատգամավոր ավելի լավ է, ժողովրդի պատգամը կհարցնե կառավարությանը, որ խնդիրները լուծվի, հալելույա։ Իր ցայնը ճիշտ գանեի ես։ Հանգարց քույրիկները մեկը, որ գիտեր, որ ես այդ մարդուն ցայնը ճիշտ կանեմ, հանգարց այդ մարդուն հարսը։ Եկերը այդ մարդուն հարսը, այդ մեր քույրիկի եկեղեցական քույրիկին ընկերուին է։ Սավ դու իրեն ցայնը գանես, Գեսուր բաբայի ցայնը գանես, Կեսրարի ցայնը գանես, ասի այո, սավ եգուր մեկա զանգենք, այսօր իր թորան ծնունդն է, տարեթարսն է։ Ասի եգուր զանգենք։ Զանգեցի այդ մարդու ցայնով, սկսա խոսիլ, հիմա բոլորը կսպասեն, որ այդպես է խոսիլ։ Բարև հերջ ջան, ասանք սկսա խոսիլ իրեն նման։ Ասավ բարև։ Ասի ինչպես ես։ Ասավ լավ եմ, ով է։ Սկսա ջղանանալու իր ասի, ցայնս չես շանչնար, ինչու քսես ով է։ Գեսուր բաբա դեմ ով է։ Գնաց լրեց, հա բայց ով է։ Մագանունը տվի, սի, ասինչ մարդն է, ասինչ յանն է։ Ով է։ Նորեն ասանք զարմացած, գարձիցի չհաջողեցավ, ասի դե լավ, կադագրինք սի, այսպես բան, տվի իր ընկերուին, որ ինձ խնդրեր որ զանգեմ, հետո ինքը առանձնացած խոսի, ասի, ինչ եղավ, չհաջողեցավ, հա, նման չէր, սավ, մյուսը գսի արդեն հերացանի մեջ, ինքը նմանը նման էր, բայց ինքը կողքս նստած էր։ Ես ագարձեցի չեմ աջողած, գիցար, մտածեմ, ամա երևի արդեն մորցեր եմ ցայնը, ուրիշի ցայն հանեցի, քսե շատ նման էր, բայց ինքը կողքս նստած էր։ Հիմա ծերաս Facebook-ը Բարի դարիներ, երկար դարիներ, չեմ կդերել, չեմ լար 20 տարեկան, ինչ ժամանակներ էին, մազերս այնադեն գար։ Կողքդ է, ասի շնորհավոր, բարդատի է, չէ, բոլոր աշխարհը տեսնի։ Արդեն երկի բարեր գուկա միտքս, բոլոր աշխարհը թող տեսնի։ Կարելի երկ գրել։ Ինչու սիրելներ։ Կողքդ նստած է, սերդ իրեն տուր։ Գնա անագնգալներ մատուցե, գրնալալ մեկը տեսնի այդ բանը, նախանցի մերնի ոնդեղը։ Կամաց հայտնությունները ինստոլ եղան ծեր մեջ, չէ։ Հա, ճիշտ է։ Թերևս մեկը ասի արդեն խնդալիք չէ, թերևս մեկը անոթի է ու դու մեկ հատ բութ տրերես դիմացդ, մեկ հատ ոչխար տրերես դիմացդ, ու գսես այսօր հիանալի օր էր։ Շատ յուղոտ օր էր, ու մեկը յուղ կյանքի մեջ չէ տեսած, ինչպես քիչ առաջ մարտիկսին, որ դրամ չենք տեսած։ Հա ինչու։ Սեղան ես նստած, կնկարվես, քիչ մի բարձր նկարե, մարդուն ախորժակը կրկրվեցավ։ Եկեք ցուցամոլությունով չսպաղենք սիրելներ, հա։ Ճիշտ կսեմ, չէ։ Ինչ գիտես մարդը ինչ ունի։ Դու գիտեք այդպիսի նախանցի կրկրելու պատճառով շատ դեպքեր կբադային նույնիսկ։ Հիմա չեմ ասեր մարդը ինքն է հանցավոր, չեմ ասեր որ դու հանցավոր չես։ Չեմ ասեր որ դու կարելի ադի ես ճիշտ է։ Չեմ ասեր որ դու հանցավոր ես, որ դրեր ես, լավ է սրաս դրեր ես, շարունակ է տնել, բայց մեկ հատ մտածե, միտ կար։ Կարելի է վգայել, անդանիկի նգար տնել, գեղեցիկ, որ մարդիկ տեսնեն որ ինչ սիրալիր եք դուք, որ հետո հարց առաջանա, այդ սերը ուրդեղ են, բոլորը գիտնան որ որովհետև դուք Աստծո զավակ եք։ Բայց սերդ մի խոստով անե Facebook-ին։ Ես իմ կարծիքը կսեմ, կրնալ շատերը, երբ որ դիտեն մեզի, եղբայր ասինչ վարդապետություն է, աս իմ կարծիքն է, վարդապետություն չէ։ Իմ կարծիքի հետ համաձայն մեկը կա, որ Facebook-ին սեր չխոստով անենք, այլ հենց մեր դիմացինին։ Հա? Ինչին պետք է ես ցեզի չսիրեմ, բայց Facebook-ով գրեմ աշխարհի ամենասիրելի մարդիկ։ Ու ոչ մեկ գիտնա, որ ադի անգեղծ չէ, բարձրապես ցուցադրական, որ բոլորը տեսնեն, որ օ, աշխարհի ամենահիանալի մարդիկ, բայց հիանալին իմ վերաբերմունք է բդիկա ծեր անտեպ։ Ճիշտ է։ Կենթանի հարաբերությունը։ Ով տեր քեզ կորտնեմ գտնեն, բայց աղոթք չեն ուներ։ Facebook-ի մեջ գտնեն, որ գաղոթեն իրենք։ Գնկարեն Սուրբ Գիրքը գտնեն բանի մեջ, բայց աղոթք չեն ուներ։ Ըրեք եւ այնալ ըրեք։ Չեմ ասեր մի ինեք, ад մեկը ըրեք։
Դրեք Սուրբ Գիրք նկարեք դրեք։ Ռուսական Facebook հասկացողություն կա։ Հոնդերեն ելա, տեսա որ պղծությունը շատ է, հոնդերեն ելա։ Գիտեք ին մորցեր եմ նույնիսկ ծածկակիր է password-ը։ Սուրբ Գիրքը դրի բացի, ասի ես աստեղեն գերտամ, ով որ իմ պրոֆայլը պիտի տեսնի, գացեք, արթնցեք եւ Սուրբ Գիրք արտացեք։ Բայ, հաջողություն։ Ու ես հիմա social media-ի մեջ մեկ նպատակով գամ։ Աստված քարոզելու նպատակով։ Ուրիշ ոչ մի նպատակ չունիմ ոնդեղը։ Ոչ մի ցույց տամ իմ կոշիկները, ոչ իմ մազերը, ոչ իմ աչքերը, ոչ մի բան։ Չունիմ ցույց տալու ուրիշ բան։ Ես ունիմ միայն Հիսուս տալու ուրիշ ոչ մի բան, սիրելիներ։ Ոչ ցուցամոլություն ունելու, ոչ ասիգա անելու, ոչ անիգա անելու։ Ես ունիմ մեկ բանը ցույց տալու՝ Հիսուս Քրիստոս։ Եթե Հիսուսին առաջնորդությունը չլա, որ ես այդ social media-ի մեջ քարոզեմ, մեկ վարքյան, մեկ ակնթարթ ոնդեղը չեմ մնար։ Համաձայն եք, որ ճիշտ է աս խոսքը Փառք Տիրոջը։ Մեծամասնությունը նույնն է, նույն ձևով կմտածեն։ Մեծամասնությունը, ու գիտեք, ցավոք սրտի միշտ կմտածեն, եթե մեծ մասը այդպես կմտածի, ուրեմն ադի է ճիշտ է։ Ոչ։ Հիսուսը սերմնացանի առակը, որ կպատմե, ընդամենը 1/4-ն է, որ վերջի կընդունի իր մեջ սերմը եւ պտուղ կուտա, որը 30, որը 60, որը 100-աբադիկ, ընդամենը 1/4-ը։ Իսկ մարդիկ մեծամասնության հետևեն գերտան։ Իսկ մեծամասնությունը այսօր գաբրի այդ աշխարհի երազանքով։ Ինք նույն երազանքները դուր, լավը, որագովը, ինձի, միայն ինձի։ Բոլորինը ինձ, քոնը ինձ, իմը ինձ, ասե։ Ուրիշ բան չկա։ Անձնասիրություն, էգոիզմ, էգո հունարենից եսագետրոնություն, կետրոնացած եսի վրա, ինձի։ Չկա, հələ մտածեմ դիմացինին։ Հիսուս չեկավ այս աշխարհ ու քարոզեց ինձի, սա ես իմ փառքի համար չեմ ասեր այս ամեն ինչը, ես ուրիշ փառք կփնտրեմ, իմ հոր փառքը կփնտրեմ, ամեն ինչ հորս համար հանուն հոր։ Իսկ մենք հանուն հոր եւ որդվո եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ես չեմ ասեր որ Աստծո խնդրելը վատ բան է, սիրելիներ, չեմ ասեր որ չխնդրեք, որովհետև Աստված գուզե որ մենք իրեն խնդրենք, բայց այդ խնդրանքը թող չլա մեծամասնությունը, խնդրանք, Տեր ասի, Տերը կներեք մատուցող չէ, որ իրեն միշտ բաներ կխնդրես, ասկե գուզեմ անգե, չէ, անիտար, անի յետբեր, ադի չէ Աստված։ Աստված արժանի է երկրբակության ու Երանի բոլորդ այն մարդիկ ովքեր որ ասին որ գփաթվիմ իր ոտքերուն, գերգրբակեմ, սիրո խոստովանություն գնեմ, Երանի իրապես դուք ձեր 24 ժամը օրվա մեջ եւ 7 օրը շաբաթվա մեջ եւ 12 ամիսը տարվա մեջ այդպես անցնեք մեծարելու, փառապանելու Տիրոջը եւ ամեն բան կտրվի։ Նույնիսկ բան մսեմ ցեզի, եսա մտերեմ խնդրելու, մեղք չէ, սխալ չէ, բայց մեծամասնությունը սրտի դիրքը ինչի համար գաբրիս, մտերեմ խնդրելու Տիրոջը, երկրբակերեմ, շնորհակալություն հայտներեմ, որ ինքն իմ կյանքի մեջ կա, շնորհակալություն հայտներեմ խաչի համար, շնորհակալություն հայտներեմ ամեն գործի համար, աստղերու համար, ջուրի համար, ամեն ինչի համար, իմ երեխաներու համար, կնոջս համար, առողջության համար, ամեն ինչի համար, որ հայ եմ ես, ամեն ինչի համար շնորհակալություն եմ հայտնած։ Ուզեր եմ խնդրել, սկացել եմ որ այլևս չեմ ուզեր խնդրել, որովհետև Տերը շատ լավ գիտե իմ խնդրվածքները, միայն փառապանել ես կփավե այլևս։ Տերը գիտե, ասել եմ շնորհակալ եմ Տեր ու ելեր եմ ու ամեն ինչ որ չեմ խնդրած, հադալ պատասխանվեր է։ Հալելույա։ Ասեմ էր Աստվածը։ Փառք իրեն։ Մտեք խոնարհությամբ գլուխը կախելով, ասեք Տեր Աստված գիտես ամեն բան, իմ պետքերնալ, չպետքերնալ, ինչ որ պետք չէ իմ կյանքի մեջ են հանե, ինչ որ պետք է լեցուր Տեր իմ Աստված, բայց արժանի ես փառքի ու սկսե փառապանել, չեք պատկերացնել, գամշնակատ կե դու խնդրելու։ Ադեներ որ իմ երեխան հերոյ են գուկա, հերոյ են, դեսես որ հերոյ են գուկա, պապա լավ մաքրեցի սենյակը։ Կսեմ ինչ պետք է սե։ Մեկ են, շոկոլա, այդ կլոր շոկոլաներ են գուզենքը, հա, որտեղ են կիցար սենյակ մակրելու պատճառ են կիցա, այդպես գնենք մենք ադեներ մեր բաբայի, երկնային բաբայի հետ, բաներ մը գնենք, ասանք քիչ մը կամաց կմոդենանք, երկորդ ձոն պրներեմ, ինչեր երեմ Տեր, օգուքան կսենք, Տեր, համարցակ կմոդենանք, գրվածը չէ, շնորհքի աթոռին, ասի գուզեմ, ու ցայն չկա։ Քսես աղոթեցի, ասանք բաներերի, մեծամասնություն ասանք Աստծուց մեկը նեղվին։
բայց չեն խնդրել Աստծո թագավորությունը։ Եվ իրեն որ հարցնես, ես Աստծո թագավորությունը ինչ է, չի գիտեր։ Գիտես ինչն է, այնքան բարձ է Աստծո թագավորությունը, որ Աստված ըլլա քու թագավորը։ Ինչս է պիտի ունես, կարևոր չէ ինչ վիճակի մեջ ես։ Այն հատեն։ Ասե ամեն բան։ Ամեն բան քեզի կսկսե խնդրել, որ հասնի քեզի։ Հալելույա։ Ասի ես չեմ սողը, Հիսուսն է։ Աստծո թագավորությունը։ Եկեք տեղը բանանք այսօր հագարակ տեղ ու սորվինք թե Աստված ինչ գուզե որ մենք կնենք, թե ոչ անանք անորոշ դեմքեր գա հիմա։ Լավ ինչ չնենք, եղբայր խառնեցիր իրար մեր աստվածապանությունը։ Ամբողջ օր արդվնի իրիկուն ուրիշներու համար կխնդրեի։ Վայ։ Հələ նայենք տեսնենք ինչ կրնանք կնել։ Եկեք։ Աստված այսօր այնց այդ խոսքը տվեր է մեզի, որ ապրելով այս աշխարհի մեջ, չշարժինք այս աշխարհի հոգիով, ապրելով այս աշխարհի հոգի հետ միասին շարժինք Աստծո հոգիով։ Այո, այդ հոգին չեն կրնա քշել սատանան գա։ Բայց այդ հոգի ներկայությամբ ապրելով այդ ներկա է ինքը։ Մենք ուրիշ ներկայություն ունենք, որ կկոչվի Աստծո հոգի, որ մեր մեջ կբնակի։ Այդ ձևով շարժինք։ Ամեն։ Հալելույա։ Եկեք բանանք այստեղ։ Գործք առաքելոց 9-րդ գլուխ առաջին են 7 համարները։ Մենք պիտի աշխարհի հետ չերազենք, մենք պիտի Տիրոջ հետ երազենք։ Այն ատեն գլաս երջանիկ։ Գիտեք իր ճու մարդոց մեծամասնությունը դժբախտ են, որովհետև աշխարհի երազանքներով բռնված են իրենք։ Գերազեն այն ինչ որ աշխարհը գերազ է, ադոր համար իրենք դժբախտ են։ Նույնիսկ որ բամ ունին գսեն ասե, հա, դե նորմալ է։ Ուրախ չեն։ Պահմը, ժպիտի գուկա իրենց դեմքին ինչպես եկավ, այդպես ալ գերտա։ Իսկ մենք ադորմով դիչաբրինք։ Գործք առաքելոց 9-րդ գլուխ առաջի խոսքեն։ Սողոս տակավին Տիրոջ աշակերտներուն դեմ սպառնալիք եւ մահ փչելով քահանայապետին քով գնաց։ Անգե թուղթեր ուզեց Դամասկոս ժողովարանները տանելու համար, որբեսի եթե այն ճամփուն հետևողներ գտնելու լա, այրեր կամ կիներ գաբած Երուսաղեմ բերե։ Ուրեմն նախքին Սողոսը, որ հետո մենք գիցանք, որ դարձավ Պողոս, քրիստոնյա ժողովրդին հալածող մեկն էր, որ կկապեր եւ կտաներ։ Հիմա գնաց հadouk քահանայապետին հրաման առավ, որ երթը հանգիստ բռնե տանի եւ սպանել տա։ Ով գիտեր որ Պողոս Արաքյալ անանք չէ որ միշտ Պողոս Արաքյալը եղել է։ Սպաներ է, քրիստոնյաներուն սպանող եղել է։ Ուրեմն գսե ով որ հետևողներ կա քրիստոնյաները լան այրեր կիներ կապած Երուսաղեմ բերե։ Երբ կերտար ու Դամասկոսի մոտեցավ հանգարց իր բոլորտիկը երկնքեն լույս մը փայլատակեց ու ինքը գեդին ինալով ցայմը լսեց որ գսեր սավուղ ինչու զիս գալածես Անիկա ասավ ով ես դու Տեր չգիտավ բայց Տեր ասավ ով ես դու Տեր գիտավ որ Տերն է բայց չգիտեր ով է Մինչ այդ ինքը Տիրոջ համար գնե այդ ամեն ինչը։ Ինչ որ գնե Տիրոջ համար, հանուն Տիրոջ, հանուն Հիսուսի գնե, հանուն Աստծո գնե, չգիտեր որ հանուն Հիսուսի գնե իբր թե։ Որով Տերը Հիսուսն է, ամեն։ Տեր, ինչ գուզես, ով ես դու։ Եվ Տերը ասավ. Ես եմ Հիսուսը, որ դու գհալածես։ Դժվար բան է քեզի խթանի թեմ կից զարնել։ Քացի զարնել։ Անալ թողալով ու ապշությամբ ասավ. Տեսեք ինչ ասավ։ Տեր Ինչ գուզես որ անեմ Տերը սավանոր ելիր ու քաղաքը մտիր ու քեզի պիտի ասվի ինչ որ բարդիս անելու ինչ որ պետք ենես Այն մարդիկը որոնք իրեն հետ կերտային ապշած կեցեր էին ցայնը միայն գլսեին բայց մեկը չէին տեսներ Հոստերը Սողոսը որը ապակային Պողոս Արաքյալ կոչվեցավ Տիրոջ Արաքյալը որ մենք բոլորս գճանչնանք եւ Ավետարանի մեծամասնություն ինքը գրել այս նախկին մարդասպանը Ով գիտե որ Ավետարանի նոր գդագարանի մեծամասնությունը գրել է նախկին մարդասպանը Սողոս, որը հետո Պողոս անվանվեցավ Սողոս հունական ծևն է, որը եբրայերեն ծևը Սավուղ, Շաուլ Ինչու ինձի գհալածես Բայց գիտեք ինչ էր հետաքրքիրը սրտի դիրքը ճիշտ էր Հանուն Աստծո գներ ամեն բան Բայց չէր գիտեր որ Աստծո գհալածե ինքը Ինչու զիս գհալածես Պողոս Սավուղ Պողոս պիտի դառնաս քեզի կսվի ինչ պիտի նես Սիրելիներ, հարցումը սաս է, տեսակ, որ, եթե Հիսուսի հետ հանդիպիս, այդ լույսը տեսնես, ֆիզիկապես աչքերն կուրացավ այդ ժամանակ, այդ սուրբ լույսը տեսնելու պատճառը, որովհետև ինքը պղծության մեջ էր։ Ոչ թե Աստված իրեն զարկեց, պատժեցավ, դե կուրացիր, ոչ, այլ այդ սրբություն են, որ ինքնա սրբության թեմել էր, աչքերը կուրացավ։
փնդրեց Աստծո կամքը մեկին, չսավ, սավ հանուն քեզ ինչեր գնեմ։ Մեկ հատ բամնա դու ինձ համարն է։ Իմ կիցած լույս Աստված, հանուն քեզ ինչեր գնեմ, մեկ հատ ասպաները ինձ օգնե, որ ես երթամ ալ ավելի լավ կարենամ քեզի ծառայեմ Տեր, բայց սավ ինչ գուզես, որ ես քո համար ընեմ։ Ձեզ մե 100% ցերկ ով լավ։ Ձեզ մե ով մոր որովայնի մեջ են ելերը։ Ասիվի չսեմ 99։ Թե չէ մեկը հրեշտակ պիտի լա, ամենալավ բարակային։ Դուք որ ծներ եք, ծնած մարդիկ, մարդկություն Աստծո պատկերով ու նմանությամբ ստեղծած, դուք գիտեք, որ դուք երազանքներ ունիք։ Նույնիսկ եթե մերեր է քո երազանքը, ով գիտե որ դուք կանչված եք երջանիկ ըլլալու։ Գիտեք երբ կլակ երջանիկ։ Երբ որ Տիրոջս եք Տեր, ինչ կուզես որ ես ընեմ։ Ադի ընելու ժամանակ։ Վերևեն այն նպատակային այդ զորությունը որ գա որ Աստված ունի քեզի համար որ ստեղծել է քեզի քմոր որովայնի մեջ, ադի գթափի վրա ու դու ադի ընելով ամենաերջանիկ մարդը կլաս, որովհետև Աստված հենց քեզի ստեղծել այդ բանի համար։ Ամեն։ Ամեն։ Հալելույա։ Եթե մեկումը ստեղծել է այս բանի համար, ցախ ցերկս ցույց կտամ։ Բայց ինքը աստեղն է ու այս գործը գնե, ինքը երջանիկ չէ։ Ու ցավոք սրտի աշխարհի երազանքներով առաջնորդվելով, աշխարհի հոգին հետևելով, մենք միշտ այս հագարակ կողմն ենք, մենք միշտ դժբախտ ենք, որովհետև մենք միշտ մեր ուզածները չենք կներ, հագարակ մեր գամքին, միշտ դժվար է մեզի համար, միշտ ինչ-որ բանը, չեմ էսեր զոհելու մասին ու շատ իրեղեք, ծայրահեղության մեջ չերտանք, ադեներ Տերը գսե դեանցի այս ճանապարհով, ինչպես Աբրահամին։ Աբրահամը ինչ անեմ Տեր, մեկ հատիկ զավակը զոհե։ Աբրահամը եղավ աշխարհի ամենաերջանիկ մարդը, որովհետև Տերը, եթե նույնիսկ մեռներ այդ մեկ հատիկ զավակը, որը խոստումի զավակն էր, եթե մեռներ հարություն կուտար ու Աբրահամը կջանչնար որպես իր զավակի հարություն տվող Աստված։ Բայց չծկեց որ մեռներ, ըսա որ դուն օրհնված ես, քեզի օրհնողին կօրհնեմ, քեզի անիծողինալ կանիծեմ, աշխարհի ամենահզոր մեկը եւ քո անունը ավելի Աբրահամ պիտի չլա այլևս, այլ Աբրահամ պիտի լա, որ քու պատճառով հզոր մարգարեությունը բացվեցավ, որ դու քու զավակի տվիր, ես իմ զավակին պիտի տամ ձեր փրկության համար, ով հավատքի հայր։ Ու շատերն են որ գվգային որ ելեր են վերև, այսինքն մահացել են եւ պահը նորեն մարմինի մեջ հայտնվել են, ասել են Աբրահամն է դիմավորողը։ Ես վկայություն լսել եմ։ Աբրահամը հավատքի հայրն է։ Հայր Աբրահամ։ Այդտեղը որ Հիսուսը կպատմե աղքատ Ղազարոսի եւ հարուստի մասին, գիշեք որու տեսան։ Եվ որ իրենց աչքերը բացին, որու տեսան։ Հարուստը որ աչքերը բացավ, որու տեսավ Աբրահամին, հայր Աբրահամ։ Կխնդրեմ քեզի, կաս կրակներու մեջ կչարչարվիմ, ձերքդ մտսուր, մգրդե այդ կաթիլ ջուրը ինձի տուր, որ սովանամ։ Աբրահամն էր, իսկ Ղազարոս ուր էր։ Աբրահամին կոկը, Աբրահամին մոտ։ Միթե աշխարհի ամենաերջանիկ մարդը չէ։ Աբրահամը որ իրմով Հիսուս եկավ, իր ցեղեն Հիսուս եկավ։ Միթե աշխարհի ամենաերջանիկ մարդը չէ Աբրահամը։ Մարդոց մեկս ենք, որովհետև նորեն Աբրահամի սերունդներում այդ երջանիկ մարդիկ կան, որ այն Աստված, որ ստեղծել է տիեզերքը, երկինքն ու երկիրը, ինձի ու քեզի, ծովերն ու օվկիանոսները, ամեն ինչ որ երկրի մեջն է, ան Աստվածը գուքա քեզի ներկայանալու համար, հետո Մովսեսին երբ որ ներկայացավ, ասավ դու ով ես, ինչ պատասխանեց, գիտեք, ասավ ես Աբրահամի, Իսահակի ու Հակոբի Աստվածն եմ։ Պատկերացուր դու կաղոթես անոր համար, որ հետը թշնամի է, անհաշտ է ու հանկարծ Աստված կերտա եւ կայցել է այդ մարդուն երազով եւ այդ մարդը երազի մեջ գարցնե կամ ոչ երազով տեսիլքով գարցնե գսե դու ով ես, գսե ես եմ քո անունը դիր, ես եմ Սևանի Աստվածը, որ եկել եմ քեզի գսեմ, պիտի հաշտվիս։ Դու երևակա ինչ մեծ պատիվ, որ տիեզերքի արարիչը, ամենամեծ հզոր Աստվածը գուքա եւ կներկանա ոչ ուրիշ անունով, այլ կսե ես եմ Աբրահամի,
Իսահակի Աստված այդ զոհի համար չէր, որովհետև Աբրահամը չփնտրեց իրենը, չսավ տուր, ասավ ինչ գուզես որ անեմ քեզ համար, ով Տեր ասավ միացին որդիդ։ Դարձավ ամենա երջանիկը, որովհետև տվավ։ Միտ կառիկ։ Երրորդ հարցը պիտի տամ, երկու հարց տվեր եմ։ Ինչ կսես Հիսուսին, ինչ գնես Հիսուսին։ Ներկայությամբ երբ որ աչքերդ բացվի ֆիզիկապես իրեն տեսնես, հաջորդը որովհետեւ ավելի ռեալ, ավելի իրական բան ասեմ, չնայած դա իրական է, մեր Տերն ալ, մեր Աստվածն ալ իրական է, բայց ուրիշ հարցնամ, նախագահը, երկրի ղեկավարը, հանկարծ հանդիպում ունիս ու քու որոշումով դե այդ խոսակցությունը ինչ պիտի լա։ Քու որոշումով։ Հանդիպեր ես իրեն հետ։ Աս երկրի ղեկավարն է կամ որ երկիրը որ դու պիտի ապրիս կամ գաբրիս, այդ երկրի ղեկավարն է։ Դու հանդիպում ունիս ու դունես որոշողը ինչ խոսիս, ինքը կսպասե քեզ, հրամե խոսիր։ Մեկ հատ պատկերացու ինչ կսես։ Ինչ կնես։ Ասես է։ Մեկ հատ պատկերացու։ Բարոն, գսկաստանաս, նստած ես ձերքերդ կտողա, որ մեկ են սկսես չես գիտեր, որ մեկով դի վերջացնես նորեն չես գիտեր, բայց գիտես որ տունի դերը վարձով տվեր է քեզի։ Վարձով տուն ունիս տուն։ Քսես վարձով գաբրիմ, պամմերենք, շենք մտուր ինձի, մյուսներուն ես վարձով տամ, մեկ հատ ամեն աղվոր դեղնա ծովի տեսարանով ես ոն պնագիմ։ Երկրի գավարն է։ Ամեն բան գրնա տա քեզի երկրի վերապերյալ։ Գուզես չէ։ Մուրկուրիս աղջիկի հիվանդ է, այդ դրամը չկա շատ, Գերմանիա բժշկությունը կա, գրնաս բամմնես, քանիսեր, չէ, անոնք 150 ուզեր են, բայց մեկ են ես 300 ուզեմ, այդ 150-ա ինձի, $300,000 է պետք, որ այդ հիվանդությունը բուժվի, ղրգենք, ինչ գուզես նախագահեն, հանդիպեր ես էդ, ինչ գուզես, Եթե մարդկային լա գուզես տուր եղբայր տուր իսկ ինքնալ գուտա որ գիտնաս որ գուտա 5 երազանքդ պիտի կատարե 5 հատ ուզածդ պիտի տա ինչն է ասեք հալելույա եթե ինչ գուզեք ասի տուրանի խաղաղությունը ինքը չի գրնար տալ Խաղաղության իշխանը Հիսուսն է, որ ամսու 6-ի մենք պիտի ասենք իշխան խաղաղության։ Երևակայեք նախագահն է։ Փորձենք մտածենք ինչ կարելի է ուզել։ Ես իրեն կսեմ դուն իշխանություն ունես։ Եղբայրս հետս եղեր ես եւ դու գիտես ու ոստեղ գամ մարդիկ որ իրենք գիտեն իշխանություն ունեցող մարդու հետ հանդիպերը ինչ ուզեր եմ։ Հիշեցիր։ Էս վերջերս Հիմա որ ասեմ ինչ ուզեր եմ գիշես Ունա մարդ կա գեցած գիշե Իրնսի դու կունիք շատ զորավոր հնարավորություն Ավետարանը քարոզելու ամեն ուրեք Ես իրեն կսեմ տուր ինձի հնարավորություն ժողովրդիդ հետ խոսելու Գլա հերատեսիլով Գլա մեծ տարածքը տուր Ես այն նպատակ ինչ որ ունիմ բաժնեկցիմ շատերու հետ դունալ հոն եղիր լսե Ադի ավելին է կան վարձով տունը, սեպական տունը, մյուս բոլոր բաները, գիտեք ինչու, որովհետև եթե երկրի մեծամասնությունը Հիսուս Քրիստոսին ընդունե Տեր ու Փրկիչ եւ հասկանա որ կա շարք տալը վատ բան է։ Մարդասպանությունը սարսափելի բան է։ Կա երկինք, կա երկիր, կա դժոխք, կա դրախտ, կա Աստված, կա Սատանա, բոլորը պետք է գիտնան ադոր մասին, կա դատաստան, կա աստվածավախություն, կա բարոյականություն եւ այս ամենը Բոլորը եթե բոլորը լսեն, որ Հիսուսն է Տերը եւ շուտով ինքը պիտի կա, այդ մարդ ավելի պիտի դատարի դուք եք։ Երևակայք ամբողջ երկիրը ցեզի պես։ Ով սուրբեր։ Երևակայք բոլոր երկիրը ցեր պես, բոլոր մարդիկ, լիբանանցիները, հայաստանցիները ցեզի պես, որ պիտի չխափեն, պիտի չկողնան, պիտի չսպանեն։ Լավ բաներ գրծած պիտի ենեն, իրենց ցերքեն եկած ավելիով ալ պիտի ենեն։ Ինչ պիտի լաս երկրի վիճակը։ Աղբ չթափեն փողոցները, չթքեն փողոցը, հայոյանքներ չկործածեն, ամեն մեկը մտածեն մյուսի մասին, ոչ թե իմ մասին, բոլորը ինձ, ամենը ինձ։ Եթե բոլորը այդպիսի մարդիկ կլան, էլ պետք է որ տուն վարձով տունի տեղը սեփական տուն խնդրես ծովի ապին։
Չէ որ ամեն մեկ այն ադեն կրնա ունենա։ Ու բոլորը լավ, բոլորը մաքուր, որովհետև բոլորը իրար մասին կմտածեն։ Ադի է որ կկատարվի քու թակավորությունդ կա։ Քու կամքդ ըլլա, երբ որ Աստծո կամքը եղավ, այսինքն դու ընդունեցիր, ինքը ընդունեց, ադոր համար մենք տարածենք ավետարան առաջին հերթին փրկության համար, երկրորդ հերթին բարօրության համար այս աշխարհի վրա։ Իլ պետք չլար որևէ բան անելու, սիրելիներ։ Արդեն ամեն բան լավ գլա, որովհետև բոլորը կլան իրենց տիրոջ պես, ամեն բան լավ բդինեն։ Հիասքանչ կյանք, ժողովուրդ։ Անձնասիրությունը կվերջանա, նվիրումը գուքա, ինձի տուրը կվերջանա, աշխարհի երազանքները կվերջանա, Աստծո երազանքը կկատարվի, իսկ Աստծո երազանքը որ կկատարվի, դու ամեն օր կպարես։ Ամեն օր։ Օրվա մեջ 3 անգամ կպարես։ Թրվրա սկսես օտեր փարքես։ Կլսես թե չէ։ Ճիշտ չէ։ Ասի գիտես ինչն է, բացվեց ավանի, եթե Աստծո թակավորությունը խնդրեք, որ մեջ արդարությունն է, արդար, խաղաղություն, հանգիստ, խաղ եւ ուրախ, ամեն բան կտրվի ձեզի, փնտրեք Աստծո արքայությունը եւ ամեն բան կտրվի ձեզի, եթե ճիշտ է, աղաղակեք հալելույա։ Ինչն է իրական օրհնությունը, ոչ թե տվող, Աստված ցկեր ենք, պահանջկոտ ժողովուրդ, Աստված ինքը տվող է, Աստված ինքը երանելի է, եկեք տեղ մկարտանք, Հովանես 3:16, կրնանք չկարտանք, դիպտի ամեն մեկը 3-4 հաշվեն, հետո ամենը դիսեք, կրնանք փորձել, 3-4, կամ 3:16, ասեք, Հալելույա, որովհետև Աստված այնպես սիրեց այս աշխարհը մեզի, որ իր միածին որդին իսկ տվա, որպեսզի անոր հավատացողը հավիտենական կյանք ունենա, այլ ոչ թե կորսվի։ Ինչ հրավ։ Տվավ։ Ովքեր որ կմտածեն թե եկեղեցի մեջ, թե մեզի դիտողները, որ Աստված կրնա հիվանդություն տա, չունի։ Վատպան տվավ, չունի, դժբախտություն տվավ, չունի, ունի մեկ հատիկ որդի, որ տվավ, ինչ պիտի խնայ է մեզ մեզ, է, հալելույա, կնշանակի Աստծո փառք տվեք, Հիսուս ուներ, տվավ, Սուրբ Հոգին ուներ, տվող Աստված ունինք, իսկ Աստծո խոսքը գսե տվողն է երջանիկ, վերցնողը ժամանակավոր երջանիկ է, տվողը միշտին վրաս օրինակ բերեմ, նվերմը տված կլամ մեկումը, միշտ կտեսնեմ ցերկը կամ ինչ որ ուրիշ բան որ ցերկը չէ, նվեր եմ տված, միշտ կտեսնեմ որ կգործած է կամ դունը դրված է, կուրախանամ ամեն ժամանակ, բայց ինձի որ նվեր տվերեն 3 օր, բայց երբ որ միշտ կտեսնեմ, կսեմ միշտ լավ բաներ եմ, Ատը սկացումը Աստվածային է, Աստված տվեր է մեզի, որ մենք դառնանք իր պես տվող։ Կսե երանելի է։ Կսե Աստծո խոսքը երանելի է։ Տալը, քան թե առնելը։ Գիտես որը մասին խոսը իր։ Ինքն է տվողը։ Մեր Աստվածն է տվողը։ Մեր Աստված ինչ որ գուզե նույնիսկ, չեմ ասեր չուզեր, ինչ որ գուզե նորեն տալու համար գուզե քեզի։ Որ դու ուրախանաս։ Որ դու նլաս իրեն պես, երբ որ կլաս իրեն պես, այն ատեն կուրախանաս շատ, բայց որ իր մեջ դուս կլաս, չես ուրախանար, եթե լաս աշխարհի հոգիով բռնված, չես ուրախանար, եթե լաս Սուրբ Հոգիով լեցված, կուրախանաս հավիտյանս, ոչ թե հիմա, ոչ թե մինչև այստեղ կյանքիդ վերջ, այլ հավիտյանս, հավիտենից ամեն։ Հետաքրքիր աֆորիզմը կա, կսե հարուստը այն մարդը չէ, ով որ շատ դրամ ունի, հարուստը գիտեք ով է, այլ որ շատ կծախսե։ Հետաքրքիր է, չէ։ Որ մեր եղբայրս շենքի վրա, ասանք, մեր դուրին հովը գրեր է, պատերու վրա, հարուստը այն մարդը չէ, ով շատ դրամ ունի։ Գիտես մարդիկ կան, հարուստներ կան, որ դրամ ունին, կամ բանկն է դրված, իրենք մեկ հատ նույն ինքնաշարժ կքշեն, նույն փիլավը գուտեն կամ
խորովածը չեմ գիտեր, ինչպես գուզեք, փիլավեն խորոված են փիլավ։ Բայց բանկը դրված է, ու այդպես չի վայելել իր ամբողջ կյանքը, կամ դոշակի տակ։ Վերմակի տակ դրված է դրամը։ Նույնն է։ Բայց ով որ կծախսանի ուրախ է։ Ամեն, գիտեք ես երբ եմ ուրախ։ Երբ որ իմ կինը բան մկաբս բերե, որ ես բերեմ, ես ավելիով կբերեմ։ Կսի, բայց ես ասի չի ուզում, ասի է։ Տեսա հավնեցա։ 3 տեսակ ուզե 5 տեսակ կբերեմ ու ոնդեղը ուրախությունը գլա, մտնոլորտը կփոխվի, որով տվի։ Բայց երբ որ գանեն ու ընթացքին մտքի մեջ կերասեն, որ անհագնգալ մը պիտի լա, երեխաներու պես, բոլորս աստծո երեխաներն ենք, չէ։ Իմ երեխաները օրինակ ամեն անգամ դոբրակ տեսնելով գուքան քովս։ Մեջը բամը կփնդրեն։ Բայց որ կգտնենք ուրախանան, չեն գտնել միայն հաց, ասենք թե ինչ որ տարօրինակ բաներ, խոհանոցային ապրանքներ եւ այլն, չեն ուրախանա, papa իսկ բան չես բերած։ Ասկանը բան է տղաս, 1 ամիս կրոնք ասորմով ապրենք։ Բայց իրեն չի հետաքրքրել այդ 1 ամսվան, իրեն վարգյանին է հետաքրքրել, մենք ալադանք ենք, մեր վարգյանին է հետաքրքրել միայն։ Դուր։ Հասունանանք, թե մնանք ադանք։ Համ լավ է, համ ավելին կա, չէ։ Համեն ավելի բարձր մագարտակը կա, չէ։ Ես չեմ սեր վատ է ադի, ես կսեմ մագարտակով բարձրանանք։ Ամեն։ Երբ որ Տիրոջ տեսնենք, հաջիս ասի, չմոռնաս ասի, հիշե նաև։ Տեր ամեն բան գիշե։ Հիչ ճիշեց ուս Տիրոջը։ Առաջին անգամ հոս լսեցի։ Կնստին աղոթելու կսեն, հիշե նաև աղքատները։ Քաթուն հիշե ինքը միշտ գիշե։ Ինչու Տիրոջը գիշեցնես։ Մորդ ինքնա պատկերացրեք, հա, սպա, համամորցեր ինչ լավ է հիշեցուցիր, հա, ճիշտ է։ Ասկևերջ հիշե չսես, հիշե մտարը կարևոր է։ Փառք ես Տեր այս հացի համար, հայր մեր սիր վերջացուցիր, աղոթեցիր հացի համար, պրինցի համար, ամեն ինչի համար, հիշեմ նաև աղքատները։ Հիշեմ նաև աղքատները։ Տիրոջ չսես հիշե։ Երկ մգա, հիշես, ասանք երկ մգա, այ մարդ գիշեմ, հոգնեցուցիր այլևս, գիշեմ, այնքան գիշեմ, որ իմ միածին որդին տվի քո համար, էլ ինչ հիշեմ, ասելը, ինչ կուզես հիշեցնես, հացըտ որ կագուղը լավելի, այ մարդ, ձի ասկծակ չէ, կրնամ լրեմ ու ասանք, ինձ հասկացաք, ըստ լրության իմաստը հասկացաք դուք, հալելույա, գործ կառաքելոց 20:35 գսե, ամեն բան ցույց տվի ձեզի, թե այսպես պետք է աշխատիլ ու տկարներուն օգնություն անել կամ հոգ տանել, եւ միտք բերել Տեր Հիսուսին խոսքը, որ ինքը սավ ավելի երանելի է տալը, քան թե առնելը, ավելի լավ է տալը, քան թե առնելը, Տեր Հիսուսի խոսքը Պողոս առաքյալը գիշեցնե, տվողը երանելի է, Աստծո պես է, իսկ վերցնողը մարդու պես է, որու պես կուզես լաս, դու որոշեցիր։ Տվողն է երջանիկ, տվողն է ավելի երջանիկ, քան ստացողը, քանի որ տվողը նման է իր արարիչին։ Հիմա հետաքրքիր բանի մասին կխոսեմ։ Տնօրեն, ասե տնօրեն, ղեկավար, նախագահ, լիդերն է ինքը։ Ով գուզելալ գլուխ եւ ոչ թե պոչ։ Եկեք տեղ մը կարդանք Բեն օրինաց, երկրորդ օրինաց 28:12-13-ը։ Գսե այսպես, Բեն օրինաց 28 օրհնություններու բաժինն է, Տերը 60 օրհնություններ ունի այդ գլուխի մեջ։ Խորհուրդ կուտամ կացեք կարդացեք, մինչև 14-ը օրհնություն է ատկեդո անեցքը ու ցավալի որ անեցքները ավելի շատ են։ Ու մարդիկ ցավալի որ անեցքներու տակ ավելի շատ են, քան թե օրհնություններու մեջ։ Գրված է այսպես. Տերը իր բարության գանձը, սե բարության գանձը։ Այսինքն երկինքը քեզի պիտի բանա, որպեսի քու երկրիդ անցրևը ժամանակին տա ու քու ձերքիդ բոլոր գործերը օրհնե։ Եվ դու շատ ասկերու փող պիտի տաս, բայց դու փող պիտի չառնես։ Տերը ժողովուրդներու ասկերու գլուխ պիտի ինի քեզի, եւ ոչ թե պոչ։ Դու միշտ պիտի բարձրանաս ու բնավ վար պիտի չիջնես, եթե քու Տեր Աստծույթ պատվիրանքը մտի կնելով պահես ու կատարես, որոնք ես այսօր քեզի կհայտնեմ։ Աստված քեզի կսե դու գլուխ պիտի լաս եւ ոչ թե պոչ, աս խոսքի վրա գենանք։ Դու պիտի փող տաս եւ փող չառնես, որ մեկն է երանելի։ Տաս, թե առնես, որ մեկն է, տվող ավելի շատ ունի, սիրելիներ, հոս հարշյան, որ երանելի այ մարդ որ չունի, ուրդեղ են տա, չէ,
Տվող ունի։ Միքիայի մեջ կսե իմն է, ոսկին, արծաթ, ամեն ինչ իմն է։ Գլսեք թե չէ, մեր հայրը, ամենակարող հայրը, ամեն ինչ որ երկրի վրա կա, ամենը իրենն է։ Գիտես աղքատությունը որ մե, չարության պատճառով է։ Այս աշխարհի մեջ որ վատ բաներ կլա, դու կմտածես որ նույն արևը չի, հա, արևը փոխվեր, այլևս չի չերմացներ, հա։ Ադոր համար քյուղացին չի գրնար, գետնախնձոր ցանել եւ հնցել։ Չի գրնար։ Արտերը նույնը չեն, ցորենը նույնը չէ։ Աղտոտությունն է որ այս աշխարհի մեջ ամեն բան գնե, որ մենք նույն կերակուրը չուդենք, որ մենք անիծված ըլլանք, ոչ թե օրհնված։ Ադի մարդոց պատճառով իսկ որքան շատնան հավատացյալները, որքան արդարությունը Տիրոջ շատնա, իր արքայությունը շատնա այս աշխարհի վրա, այնքան ավելի օրհնված մարդիկ, այնքան ավելի ուրախ մարդիկ, այնքան ավելի առողջ մարդիկ։ Բա շատցեք, ինչու չեք շատնար։ Ինչու ձեր գողքը բարաբե օրինակ, հոտեղը քու հորաքույրը կրնա նստածը լա։ Բա քարոզը ինչու չես քարոզեր որ շատնա։ Դու գսես որ իրենք շատցնեն որ քո համար լավը լա։ Բա դու սկսես սորվեցուր իրենց։ Գսես գուզես որ երջանիկը լաս, հա։ Դուր, ավետարան դուր, Հիսուս դուր իրեն։ Ունիս ներսը ծուր փոքինգա։ Դուր, բաշլեկցե։ Ասե որ մենք լավ խոսքեր կլսենք ամեն գիրակի։ Եվ ամեն շաբաթ ադոր մեջն ենք գերանք, բոլորը եթե շատնանք, բոլոր եկեղեցիները միապան մեկ տեղը հավաքվի օրինակ ֆուտբոլի դաշտը վերցնենք, չեմ գիտեր քանի հազարանոց ու բոլոր հավատացյալները հոն գենան ուսեն արդարություն, ուրախություն, խաղաղություն, Տերն է թակավոր, ինչ պիտի լա լիփանանի վիճակը։ Հիասքանչ պիտի լա, կողքինից է հիասքանչ։ Ասե մեկ հոգի ես դարձնեմ նե հավատացյալ արդեն հիասքանչ ըլլալու ճանապարհին գլա մեր երկիրը։ Մեկ հոգի։ Այդ մեկ հոգին մյուսին Եթե եղբայրս վերջերս սա որ ընդամենը Facebook-ի միջոցով վիդեոն տեսա եւ եկա եկեղեցի, եթե դու տարածես այդ ավետարանը, ինձի չես տարածեր, սեղան նստած ըլամն է նկարվիմ չտարածես, շեր չնես։ Բայց Աստծո խոսքը կքարոզվի, տարածե, մեկ հոգի կտեսնի եւ կուքաոս։ Այդ մարդը վերջացավ, Աստծո զավակ եղավ, մյուսը, շատ ցավ, ամեն բան լավ եղավ, որ ու տեսնես Հիսուսի զավակ, երևակայ է, պիտի արթնություն լա, սիրելի ժողովուրդ, մենք պիտի տարածենք Աստծո խոսքը։ Ամեն, ավետարան Աստծո զորությունն է։ Հիմա ոստեղը Պոչ չես այլ գլուխ ես։ Դու գիտեք, կա տնորեն, չէ, ինքը գլուխն է, հա? Ու ինքը հրամաններ գուտա։ Ասի հետաքրքիր բան մներ որ Աստված բացավ ինձի։ Մարդիկ կան, քեզ ինչ կա, դու ղեկավարն ես, դու ես որոշողը։ Հրամանները գուտաս, մարդիկ կնեն։ Մեծ մասը կաշխատենք, չէ, ու մեզի կսեն ինչ ենք, չէ։ Ադի չի նշանակեր որ դու գլուխը չես։ Դու Աստծո պատկերով, ասե պատկերով ու նաև նմանությամբ ստեղծվեր ես։ Իսկ գիտես որ Աստված ինքը գլուխն է։ Իսկ գիտես որ Հիսուսը եկեղեցի գլուխն է։ Գիտես որ մենք մարմին ենք։ Իսկ գիտես որպես Հիսուսի ներկայացուցիչ քեզի Աստված այս խոսքի մեջ կսե դու գլուխ ես, գիտես ինչ, անի չէ որ եթե դու հրամաններ կգադարես, գլուխ չես։ Եթե դու գլուխ ես, գիտես գլուխը ինչն է, ուղեղը։ Որոշումը, լավ բաներ անելը, նախաձեռնելը, ստեղծագործելը, գաս քու ղեկավարին ասես գիտես ինչ, եկար Փարկասո, գեդերով գուկաս կուտաս, եղերը, նույնիսկ եկեղեցի մեջ գլան ծառայողներ գուքան ոչ թե գնեն այն ինչ որ պիտի ենեն, որ անցյալները խոսեցանք, որ Հիսուս կսե որ անպիտան ես, եթե ինչ որ գսեն ադի գնես, բայց երբ որ կբերես կսես, գիտես ինչ կա, զարգացման համար հետևյալ բաները կա, սիրելի ղեկավար, քաղցությունով, հարկանքով, որովհետև քու ղեկավարն է։ Այս բանը պիտի ենք, այն բանը պիտի ենք, ասինենք նե գիտես ինչ կլա, վաու, ասան կլա, ասան գնենք նե անան կլա, անան գնենք, ղեկավարը ինչ պիտի նե, վաու, գնարե Սարկացանք, արդեն դու հոնդեղը օրհնվեցարա նաև, նույնիսկ որ գուզես գիտնաս դրամականալ օրհնվեցար դու հոնդեղը, որով դու զարկացուցիր, ոչ թե դրամի համար, այլ սիրով, հարկանքով, բայց եթե գադես քո արդեն ղեկավարին, ինչերս ես կխոսիս իրեն, ամեն ինչ կնես որ կողոպտես ու իրեսածը հազիվ կնես, ասանք ծայր հազիվ հասցուցիր, ինչ պիտի լաս օրհնված, չես լար օրհնված, գնա, հետը մտածե, Տեր Աստված Տեղ մը աշխատիմ, ինչ են որ ղեկավարս օրհնված լա, ու քսես աս ինչ մտածելա գերբե չունեմ ասն, գադեմ ես արդեն իմ ղեկավարին, ինչու գադես որ, չէ որ ընտանիքիդ հացի իր միջոցով է, ինք ավելի շատ ունի, նախանց, նյութ կպացվի, գսկակ, հավատարիմ եղիր, օրհնե, ծնգերը դիրկեդին լաց իրեն համար աղոտ կրի, եթե նույնիսկ չար է ինքը, չարը լալով ինքը քեզի քու ընտանիքիդ հացը կհոգա, Գնա, ստեղծագործե, գետերը քրե, ինչ ընեմ, սորվիր, ուսումտիր, տուր,
ուսումի տուր, որդյակը սկսե, տուր քեզի խրատներուս, տուր քեզի ընթերցանությանը, տուր քեզի իմ հոգին, տուր քեզի իմ ձեռքերուս մեջ եւ ամեն բան լավ կլա, հալելույա։ Տուր ավետարան տուր, տարածե։ Եղիր տվող եւ ոչ թե առնող, դու զեմ ինձի որ ունենամ։ Այսօր հոգին պիտի մեր վերևեն երթա։ Այսօր յուրահատուկ բան պիտի լա ու այս տարին պիտի կոչվի ադանք, որ դուն լաս արդեն տվող եւ ոչ թե վերցնող, լաս արդեն հարուստ եւ ոչ թե աղքատ, լաս արդեն աստվածային եւ ոչ թե մարդկային, լաս արդեն հոգեվոր եւ ոչ թե շնչավոր, հալելույա։ Փառք Հիսուսին։ Փառք Տեր։ Ղուկաս 6-րդ գլուխ, վերջին խոսքը կարդամ Աստվածաշունչեն։ 6:36։ Ուրեմն ողորմած եղեք։ Ուրեմն գտած ողորմած եղեք, ինչպես ձեր հայրն ալ գտած ողորմած է։ Ողորմած։ Մի թադեք ու պիտի չթադվիք։ Մի թադաբարդեք ու պիտի չթադաբարդվիք։ Ներեցեք ու ձեզի պիտի ներվի, կամ արձակեցեք եւ կարծակվիք։ Տվեք ու ձեզի պիտի տրվի։ Աղեք լավ չափով, կողված, թափտրված, ցնցված, շարժված, լեփլեցուն պիտի տրվի ձեր քոքը, քանզի այն չափով, որ դուք կչափեք, անով ձեզի պիտի չափվի։ Հալելույա։ Քու կյանքի չափը քու ձեռքերուդ մեջ է, չես ես Աստծո ձեռքերու մեջ է։ Քու ձեռքերուդ մեջ է, քու կյանքի չափը, օրհնությանը չափը, առողջությանը չափը, ամեն ինչի չափը քու ձեռքերուդ մեջ է, ամեն ինչի կշերքը քու ձեռքերուդ մեջ է։ Ինչ չափով չափես Աստված կսե, այդ չափով ալ կչափվի քեզի։ Ոչ մեկ պատահական բան կա այս աշխարհի վրա։ Տերը քեզի կխոստանա, իսկ Տերը ստախոս չէ, Տերը մարդու որդի չէ, որ սուտ խոսի կսե Աստվածաշունչը։ Ամեն, քեզի պիտի տա, թափտրված, լիփլիքը, չես գիտակցած, այսօր որ դու նստած ես, առողջ, կերած ես, խմած ես, Աստված տվեր է քեզի։ Հիվանդ ես, գնա խոնարհի ես, Տեր, գիտեմ որ դու չունիս հիվանդություն որ տաս, ոչա պատժեր ես ինձի։ Այլ ես ինքս ինձի պատժերեմ, իմ հպարտության պատճառով, այս պատճառով, այն պատճառով, իմ ուզածը սրերեմ, ինչ ուզեր եմ ադի եմ հրած, ինչ ուզեր եմ ադի կերերեմ, գնա խոնարհ ես, Տեր դու չունիս ադիգա, խաչիդ վրա արդեն հիվանդությունները առիր, այն անեն, այն ադեմ միայն ունեիր դու։ Հիմա չունիս, քու վերքերովը ես բժշկված եմ։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Եկեք ոտքի գնանք։ Ուշադիր լսեք։ Ձեր մեջ առանց բարձավես մարգարեանալու։ Գիտեմ, որ կան, ասենք հարազատներ կան ձեր մեջ, որ մտերի մենք գիտենք, որ կան այդպիսի մարդիկ, բայց գրնալալ ես չեմ գիտեր, ձեզի չեմ ճանչնար, բայց նորեն կան այդպիսի մարդիկ, որոնք որ ունին պարտք։ Պարտք, ասե պարտք։ Շատ հետաքրքիր էր, ով գուզե արանք պարտքի մեջ ալ մնա։ Ոչ մեկ չուզեր, որ պարտքի մեջ մնալ։ Աստված ձեզի այս խոսքը կսե։ Ձեր կրծածի չափ ավելիով աղոտ գրեք, որ ավելիով ընեք։ Գիտեք ինչ երեք, որը որ պարտք ես, այդ չափը չունիս իրեն տալու համար, այդ չափը չունիս, որով չափը շատ է, մեծ է, գնալ բզդիկ է, ունիս։ Բայց մտքովը չանցնիր, որ ասի ինչ է, որ յանի տանեմ ինչ պիտի սե։ Գնա իրենս է, ասանք նայր իր աչքերու մեջ ասե նայր, ես 19 թիվը ես չեմ ուզեր անցնել պարտքով, ադոր համար ես մասը որոշեր եմ, գրնալը բոլորը չէ, ես քեզի պիտի դարձնեմ բոլորը, բայց այս պզդիկ մասը վերցուր, որ ես քայլ հրածելամ, պարզապես քայլ։ Ադալ քո հավատքի չափով է, բայց քայլ հրած կլաս։ Կսես, ադի, բայց ամոթ է, գես տամ, ավելավ չէ, լման, ինչ որ բամը, չէ, քայլր է։ Գրնալալ քայլն են առաջ աղոթես, ու մեկ են քայլն ես ու վերջանա ամեն բան։ Ես չէ որ ընելիքներ ունիմ, ասի ունիմ, անի ունիմ, տունի վարձ ունիմ, ասի ունիմ, բոլորս ունինք ադի, բայց դու քայլ պիտի ունես։ Իսկ Աստված այդ քայլիդ պիտի պատասխանի երկնքեն, գավատաս թե չէ։ Գնա այդ մարդու աչքերու մեջ նայե ու ասե, ես որոշեր եմ քայլն եմ 19 թվի մեջ եւ 20-ս պիտի մաքսիմում 20-ի սկիզբ ես քեզի կվերջացնեմ, լման, պարտքը գուտամ, որ անից գիտակ չմնաս, որովհետեւ գրված է
Անեցքի բաժինը գսեք դու գվերցնես անընդհատ վերցնողալ կմնաս եթե դու պարտքի տակ ես այդպես միշտ պարտքի տակալ կմնաս ամբողջ կյանքդ եթե որոշում չառնես ես ասինչ անես պիտի լամ տվող եւ ոչ թե վերցնող այսօրվա հոգին գաստե վրատ Աստծո հոգին գաստե վրատ դու կշարժես ոչ թե աշխարհի հոգիով այլ Աստծո հոգիով որի անունն է Սուրբ զորացներ հոգի Հալելույա Հալելույա Հայր որդի եւ Սուրբ հոգի Փառքես Տեր Սիրելիներ արդեն կրնակ հիմա կվնե դավանեք ես այլևս պարտք չունի որով խոսք արձակվեցավ Ադի ժամանակավոր բզդիկ ժամանակ մնե ու դուն ես որոշած ժամանակը որ ժամանակ որոշես այդ ժամանակալ օրտնված գլաս լման կոծված ու երբ որ ասեմ դրա հետ կապված վկայությունը նող կա բոլոր հիմա չերևիր հիմա չսի որ ցերկ բարձրացնեք ով պարտք ունի թե չէ գրնալալ ամշնակ բայց երբ որ ասեմ եկեք վկայելու արդեն Հալելույա 1-2 գուկա կոստեղ գսեք ես ունեի պարտք ամոտը սերը 5000 թուղթ տարատվի 7000 լավ 7500 հրաշքով $5 տվի ու 2020-ը ես մի պարտք չունենամ ընդհանրապես Հալելույա Հալելույա բոլորս ասինք Ամեն փառապանության խումբը թող վազելով կաոս Փառքես Տեր քու ժողովուրդդ քու քայդ արջևն եկեցած հավատքով Տեր Հենց հիմա Տեր կխնդրեմ իմ Աստված որ իրենց վրա են քու սուրբ ու փառահեղ անունով ամեն մեկու վրա են Հիսուս Քրիստոսի անունով ամեն մեկու վրա են որ հոս ներկա է քու տաճարիդ մեջ Տեր իմ Աստված ամեն մեկու վրա են ամեն մեկու վրա են երբ աշխարհի հոգին եւ իր երազանքը մեզի դիտողներու վրա են ովքեր որ սատանց հենց հիմա պարզապես կփակին այդ օծությանը դպնան այս օծությանը Տեր իմ Աստված որ ոստեղ են կարծակվի Տերերու Տեր արքաներու արքա Հիսուս Քրիստոսի զորավոր անունով եղիր ազատ այդ պիղծ աշխարհային հոգիեն ու երազանքներեն որ միշտ կսե ինձի տուր որ ունենա Եվ Աստված երկնային քեզի կսե տուր որ ես քեզի կսեմ որ դուն ունիս ինձի եւ ինձով կունենաս ամեն բան հալելույա Ընդունեք ասի Ընդունեք Տիրոջ հոգի զորությունը Ընդունեք Տիրոջ հոգի զորությունը հենց հիմա ասե Տեր Աստված ես քու քայդ արշևն եմ որ կընդունեմ քեզ մե այն օծությունն ու զորությունը որով պիտի նմանին քեզի Տեր արքա որ քեզի պես լամ ունեցող եւ տվող ամեն ինչի մեջ առադացերն ոչ թե եսասեր ոչ թե էգոիստ անձնասեր այլ Աստվածասեր ու մարդասեր ինչպես որ քու պատվիրանդ կսե Տեր սիրե Տիրոջ է եւ կողքինիդ Փառքես մեր ամենակարող Աստված Հիսուս Քրիստոսի անունով 20 թվականը 2020 թվականը Տեր կերպարանափոխման լուրջ տարի Տեր իմ Աստված դու գիտենք որ խոսքը պիտի տաս հրճակես ու մենք կընդունենք բայց թող հիմա լա կերպարանափոխման հասունության մակարդակի ավելացման տեղափոխման տարի լա Հիսուսի անունով այնպիսի վիճակի մեջ որ կան մարդիկ ինձ մեզ սկսած Տեր ինձ մեզ սկսած վերջացած ամեն եղբորովս ով քրոջովս կարևոր չէ տարիքը որևէ մեկս նույնը չմնանք մակարդակի հասունացում վերիններ մակարդակի հասունացում Տիրոջ զորավոր ու փառավոր անունով Տիրոջ զորավոր ու փառավոր անունով նոր մակարդակի նոր հասունության նոր մագարտակի տարի Տեր իմ Աստված հզոր աստվածային եւ ոչ թե մարդկային աստվածային եւ ոչ թե մարդկային Տեր Հիսուս Քրիստոսի անունով տարի
մեկ մակարդակ բարձր, վերին մակարդակ։ Հալելույա։ Հալելույա։ Հալելույա, ճոխության տարի Հիսուսի անունով, որովհետև տվողները ճոխության մեջ են Տեր իմ Աստված։ Ոչ թե միայն նյութական Տեր իմ Աստված, այլ հոգիով, շունչով, մարմնով, տալու տարի Հիսուսի զորավոր անունով։ Փառքես Տեր, Օ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Օ փառքես Տեր, քու հոգիդ համար, քու զորությանդ համար, որ մեզի քարաշնորհ է։ Ամբողջ փառքը եւ պատիվը միայն ու միայն Հորը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Եվ բոլորս ասենք Ամեն։